Հա, մենք մոռանում ենք մեր, բա մենք ոնց անենք, որ ինքներս մեզ համար լինենք լավ, այլ չէ, մյուսների համար ոնց լինի, ոնց անենք, որ լինենք լավը։ Օրինակ, մարդիկ հյուր են գալիս ինձ, տեսեք, օրինակ, ինձ հարմար չի, ես հոգնած եմ, չեմ կարող այդպես սուպրան սեղան գցել, չեմ էլ ցանկանում առանձնապես, բայց չէ, մարդիկ ինձանից սպասում են, որ ես լավ տնային տնտեսուհի եմ, պետք է ամեն ինչ իդեալական անեմ, ու շունչս կտրված, վերջը ամեն ինչ հասցնում եմ, բայց հետո մունաթով բոլորին ճանապարհում եմ, մի հատ էլ ես հոգնած, քունս խանգարված, նյարդայնացած եւ այլն շարունակում եմ ապրել։ Այնինչ ես կարող եմ մարդկանց, եթե հարմար է այդ պահին պարզապես սուրճով ճանապարհել, կարող եմ պարզապես սուրճով ճանապարհել, առանց մտածելու, թե մարդիկ իմ մասին ինչ կմտածեն, հա, առանց այդ գուշակությունը անելու, լավը կմտածեն, վատը կմտածեն, թույլ տվեք մտածեն ինչպես որ ուզում են մտածեն։ Կարևորը, որ դուք եք բավարարված, դուք։